Պարոն Հովանեսյան, ես կարտում եմ կառավարության ծրագրի հարկավիճտային քաղաքականության բաժինը։ Պետական բյուջեի պակասորդը պահպանվելու է ընդունելի ցածր մակարդակի վրա։ Կառավարությունը ձգտելու է պետական բյուջեի պակասորդի ֆինանսավորումն ավելի մեծ չափով ապահովել դրամով փոխառությունների հաշվին։ Կարտում եմ բյուջեի նախագիծը։ Պետական բյուջեի դեֆիցիտը կազմում է 600 կազմելու է 600 շուրջ 609 միլիարդ դրամ, որից 256 մոտ միլիարդ դրամը ֆինանսավորվել է ներքին աղբյուրների հաշվին, 354 միլիարդը մոտավորապես արտաքին։ Ինչով եք բացատրում այս հակասությունը կառավարության ծրագրի և փաստացի բյուջեի այս թվային ցուցանիշների մասով, առաջի հարցը սա։ Երկրորդը, միայն 2025 թվականին պետական պարտքի սպասարկման համար ծախսվելու է 394 միլիարդ դրամ։ Պատկերավոր ասած, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու նորածնից մինչև խորձերության մեջ գտնվող անձի շուրջ 12,000 դրամ 2005 թվականին պետք է հրաժարվի իր հանրային բարեկեցությունից յոկուտ պետական պարտքի սպասարկման։ Արդյոք սրաշրջանակներում արդեն որերորդ տարին այս հարցադրումը կա և այս կառավարությունը, որ ըստ էության 6-րդ տարից ավելի է գործում է, խոսում էր նաև բնապահպանական ծրագրեր կամ միջոցառումներ պետական պարտքի դիմաց։ Արդյոք քննարկվել է կամ քննարկվում է այս ծրագրի միջոցով պետական պարտքը մի կողմից նվազեցնելու, մյուս կողմից պետական բնապահպանական ծրագրերն իրականացնելու ուղղությամբ։ Եվ երրորդը, խնդրեմ հրապարակային ասեք, այդ որ հարյուրավոր մանկապարտեզների և դպրոցների մասին ենք ասում, վերակառուցում, նոր կառուցում, դրանց որ մասն է արտաքին պարտքի հաշվին իրականացվում։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, կարևոր հարցեր են բոլորը։ Մենք բյուջեն ներկայացնելուց խոսել ենք դրա մասին, որ իրականում 2025 թվականին կարիք ունենք ապագայից որոշ ծախսեր առաջ բերել, և դրանով է պայմանավորված 5.5% դեֆիցիտը, որը 609 միլիարդ դրամ է կազմում, բայց նաև պետք է այստեղ շեշտեմ, որ մենք բյուջետային փաստաթղթում նաև ներկայացրել ենք առաջիկա տարիների ֆիսկալ շրջանակը, որտեղ ցույց ենք տվել, թե ինչպես ենք այդ դեֆիցիտի մակարդակը իջեցնելու առաջիկա տարիներին։ Ինչով կառավարության ծրագրում են ինչ-որ գրված է, մենք դա իրականացրել ենք, և արդեն 2024 թվականի արդյունքներով մենք գրեթե հասել ենք 50-50 հարաբերակցության, ներքին և արտաքին պարտքի 48-52, եթե ես ճիշտ եմ մտաբերում հիմա, այսինքն այս մասով նույնիսկ առաջ ենք անցել նրանից, ինչ-որ մեր առաջ նպատակ էինք դրել, որովհետև կառավարության ծրագրի սկզբում այդ հարաբերակցությունը գրեթե 25-75 էր։ Ինչ վերաբերվում է հաջորդ տարվա հարաբերակցությանը, ապա սա պայմանավորված է մի շարք գործոններով, այդ թվում նաև Հայաստանի պարտատոմսերի շուկայում պահանջարկի մակարդակով մենք, ինչպես նշեցիք, ավելացել են պարտքի սպասարկման գծով ծախսերը, և այստեղ մենք վերլուծություններ ենք իրականացնում հասկանալու, որը կլինի ամենաօպտիմալ հարաբերակցությունը մյուս տարվա համար, որպեսզի ճնշում չգործադրենք մեր տեղական շուկայի վրա, այդտեղ ավել պահանջարկ չստեղծենք, որը կարող է բերի տոկոսադրույքների բարձրացմանը, որովհետև մեր նպատակն է կենտրոնական բանկի տոկոսադրույքների հետ համահունչ նաև նվազեցնել պետական պարտատոմսերի տոկոսադրույքները։ Ինչ վերաբերվում է բնապահպանական ծրագրերին, այո, քննարկում ենք, ես ձեզ կարող եմ տեղեկացնել, որ այս ձևաչափը պարտք բնապահպանական ծրագրերի դիմաց իրականացվում է երկկողմ ձևաչափով,
այսինքն միջազգային կազմակերպություններ, ասենք համաշխարհային բանկ, ասիական զարգացման բանկ եւ այլն, իրենք նման գործիքներ չունեն եւ այդ գործիքները կարող են կիրառվել մեր երկկողմ հարաբերությունների մեջ. Մենք ունենք որոշակի պարտքային հարաբերություններ երկկողմ գործընկերների հետ եւ հիմա քննարկման ընթացքում մենք կարծում եմ, որ մյուս տարվա ընթացքում այս առումով նորություններ կունենանք, բայց դա չեմ կարող ես ասել, որ մի զգալի գումարի մասին է խոսքը, այսինքն ազդեցության մեծ բաներ այստեղ սպասել պետք չի։ Դպրոցների մասով կարձականք եմ հիմա։ Շատ լավ, նախ չափազանց կարևոր է եւ գոհ եմ, եթե քննարկվում է այդ ծրագիրը, որտեղ իրականում սա չափազանց կարևոր է եւ այն ժամանակ, երբ որ 6 միլիարդ դրամ էր պետական պարտքի մեծությունը, արտաքին պարտքի մեծությունը, այդ ժամանակ մենք խոսում էինք մոտավորապես 4 միլիարդի հնարավորության մասին, որ կարող են վերափոխվել ժամանակի մեջ ճաշխվելով եւ իրականացվելով անտարվերականգնման, ջրապարաշինության, ջրային ռեսուրսների կառավարման ուղղությամբ ինչը հսկայական օգուտեր երկրին։ Եվ եթե հիմա այդ տրամաբանությամբ է, միանշանակ հավելյալ տեղեկատվության անհրաժեշտություն կա, որ ուզեմ ունենալ։ Տեսեք, դուք նշեցիք պետական պարտքի մասով, որ նախորդ տարիներին ունեցել եք դրական զարգացումներ, հա, ներքին եւ արտաքին ֆինանսավորման։ Այո, բայց հիմա դուք հետ եք շրջում, այն դրականը հետ եք տանում 25 թվականի բյուջեի նախագծով, սրա մասին է խոսքը, եւ խնդրում եմ անդրադառնալ անպայման դպրոցների եւ մանկապարտեզների մասով, տպավորություն է, որ կառավարությունը քրտնաջան աշխատում է, ստեղծում է եկամուտներ եւ կառուցում է դպրոցներն ու մանկապարտեզները, առանց նշելու, որ դա արտաքին պարտքի հաշվին է կատարում եւ մեր բոլոր սերունդների ու սերին է դա լինելու։ Անկեղծությունը պահանջում է նաեւ ճշմարտության ներկայացում։ Պամինասյան, հիմա այդ դպրոցների մասին խոսենք, մենք մի ծրագիր ունենք, որը իրականացվում է վարկային միջոցներով։ Դա ասիական զարգացման բանկի հետ դպրոցների սեյսմիկ շինարարության ծրագիրն է։ Մնացած միջոցները, մնացած դպրոցները կառուցվում են սեփական եկամուտների հաշվին, բայց մենք բոլորս գիտենք, որ կա դեֆիցիտ, որով ֆինանսավորվում են նաև այդ սեփական եկամուտները։ Եթե դուք ասում եք, որ օրինակ, եթե ենթադրենք, որ այդ դպրոցները կառուցվում են այդ դեֆիցիտի հաշվին, որովհետև այո, մենք ասում ենք, որ դեֆիցիտը նրա համար է, որպեսզի ֆինանսավորեն կապիտալ ծախսերը, դա ներդրում է մեր ապագայի մեջ, եւ կարծում ենք, որ սա շատ կարևոր եւ շատ արդյունավետ ներդրում է մեր ապագայի մեջ, որը երաշխավորելու է մեր պետության երկարաժամկետ զարգացումը։ Այո, երբեմն նաև, ասենք, ինչ-որ մի տեղ կրթվելու համար մենք պարտք ենք վերցնում, գնում ենք, կրթվում ենք, հետո աշխատում ենք, այդ պարտքը վճարում ենք։ Եվ կարևոր է այստեղ, որպեսզի մեն բոլոր ծրագրերը, որը մենք իրականացնում ենք, իրականում ներդրում լինեն եւ երաշխավորեն, որ ապագայում այս գումարները շատ ավելի մեծ չափով, այսինքն մեր կարողությունը այդ պարտքը սպասարկելու լինելու է շատ ավելի մեծ, քան այդ պարտքի մակարդակը։